Արարատ, լեգենդար համը, նոր լույսի ներքո։ Լեգենդար համադրությունը, նոր իմաստավորմամբ։ Լեգենդար կոնյակը, նոր ընթերցմամբ։ Արարատ, լեգենդար համի արդի մարմնավորումը։ Ողջույն եւ բարեկալուս 24 նյուզի տաղավար, այսօր մեր հյուրն է իրավապաշտպան Միեդում ռազմագերիների ներկայացուցիչ Սիրանուս Սահակյանը։ Տիկին Սահակյան, շնորհակալ մեզ հյուր ընկալելու համար։ Այսօրվա մեր հիմնական խոսակցության թեման լինելու է ռազմագերիները։ Սա թերևս վերջին 8-9 ամիսների մեր պետության առջև ծառացած ամենալրջագույն մարտարավերն է, բայց մենք նույնիսկ թիվն էլ չգիտենք կոնկրետ ինչքան մարդ կա Ադրբեջանում։ Ինչ որ գիտեմ, արդեն շատ եք քննարկել այս թեման, նույնիսկ ծեցված թեմա է, բայց միևնույնը առաջնահերթ դա է հետաքրում, որը մոտավոր տվյալներ կան, թե քանի հոգի կան Ադրբեջանում։ Ես եմ շնորհակալ հրավերքի համար։ Մենք ունենք պաշտոնականացված թվեր, որը բնականաբար չի համապատասխանում իրականությանը, եւ ունենք իրական պատկեր, որը փաստահավաք գործունեության ընթացքում դուրս է բերվել եւ որը պաշտոնապես դերևս ինչ-ինչ պատճառներով չի ցանկանում ընդունել Ադրբեջանը։ Այս պահի դրությամբ, եթե նվազեցնում ենք վերջին օրերին հայրենադարձված ռազմագերիներին, դեռևս 45 ռազմագերիներ պաշտոնապես գտնվում են Ադրբեջանում, այսինքն պաշտոնական թիվը այս պահի դրությամբ 45-ն է։ Ինչ վերաբերվում է ոչ պաշտոնական թվերին, մենք որոշ մի քանի ամիս առաջ խոսել ենք, որ մոտավորապես 250-ից 300 ռազմագերիներ են գտնվել Ադրբեջանում, այս առումով եթե հայրենադարձվածներին էլ նվազեցնում ենք, մոտավորապես դեռևս 150 անց պահվում է Ադրբեջանում։ Ընդ որում այս 150-ի առնչությամբ մենք ունենք լուրջ ապացուցողական բազա, դրա գործերի ճնշող մեծամասնության պարագայում հիմնավորում ենք ֆոտո կամ տեսա նյութերով, իսկ մյուս դեպքերի առնչությամբ ունենք անուղակի ապացույցների լուրջ համակցություն, եւ մեզ համար վիճելիությունից դուրս է, որ այս անձինք գերեվարվել են։ Իհարկե, պաշտոնապես Բաքուն չի ստանձնում պատասխանատվություն նման քանակի ռազմագերիների համար մի քանի պատճառներով, երկու հիմնական պատճառ եմ մատնանշում։ Նախ, սակարկություններում թանկացնում է, բարձրացնում է ռազմագերիների գինը, եւ երկրորդը, մենք արդեն մեր ձեռքի տակ ունենք ապացույցներ, որ շատ ռազմագերիներ սպանվել են եւ դրանք բացահայտ պատերազմական հանցագործություններ են, եւ այս թվերը կոչելու ճանապարհով Ադրբեջանը փորձում է թաքցնել սեփական հանցագործությունները։ Ադրբեջանի համանման վարկագիծը իհարկե հասկանալի է, դա իր համար խուսանավման ինչ որ եղանակ է, իսկ Հայաստանի պետությունը, Հայաստանի հատուկ ծառայությունները ինչու՞ չեն ֆիքսում կոնկրետիվ է, իրենց ինչով է դա խանգարում։ Նախ, առաջինը, կարծում եմ, չեն կարողանում ամբողջովին ֆիքսել, այսինքն պրոֆեսիոնալիզմի այնպիսի մակարդակ չունենք, որ կարողանայինք ի սկզբանե ամբողջ ծավալով։ Դե դիտի չխոր չեն հարցնում։ Որոշները հարցնում են եւ մենք համագործակցում ենք, որոշները միգուցե համակերպվել են այդ կատարողականի հետ, դա միգուցե նաեւ գողացնում է իրենց ղեկավարությունը եւ հավելի լյալ ջանքեր չեն գործադրում, պրոբլեմներ սեփական գործունեության տիրույթում չեն ստեղծում։ Այս տեսանկյունից կարծում եմ մենք մեր հատուկ ծառայություններն ունեն իրենց թերացումները, եւ երկրորդը, եթե հայկական կողմը պետական, հա, մակարդակով հրապարակայնացնի թվերը, հաստատ հանդիպելու է հակազդեցությանը, Բաքվի հակազդեցությանը, ինչը կարող է լարվածություններ մցնել գործունեության մեջ, իսկ մենք գիտենք, որ մեր հատուկ ծառայությունները որոշակի համագործակցություն ունեն ադրբեջանական հատուկ ծառայությունների հետ։ Այսինքն հանուն տղաների անվտանգության համաձայնեցված գործունեությունը կարող է ավելի գազազեցնել Բաքվին, ինչը չեն ցանկանում Հայաստանի իշխանությունները, այսինքն փորձում են ավելի համաձայնեցված գործել։ Հիմա մենք կարող ենք այսպես եզրակացնել, որ առաջին հերթին Ադրբեջանը եւ երկրորդ հերթին Հայաստանի Հանրապետությունը
զբաղված են առևտրով, մարդկանց առևտրով, այսինքն մարդափոխանակությամբ են զբաղվում։ Ցավոք սրտի, այո։ Մեր պետությունը մեղսավոր է այստեղ։ Միանշանակ ունի իր պատասխանատվության բաժինը, որովհետև հստակ կա միջազգային պարտավորություն, որ ռազմագերիները պետք է վերադարձվեն, եւ եթե ռազմագերիները չեն վերադարձվում անհարկի պատճառաբանություններով, դա պատերազմական հանցագործություն է։ Հիմա Հայաստանի իշխանությունները շատ լավ տեսնում են Ադրբեջանի վարքագիծը եւ փոխարենը մեծացնեն աղմուկը եւ միջազգային ճնշումը Ադրբեջանի նկատմամբ, սկսում են համագործակցել Ադրբեջանի իշխանությունների հետ, ավելին առանձին հայտարարություններով կարծես գովաբանում են, հա, Ադրբեջանի գործողությունները, օրինակ կառուցողական են գնահատում Ադրբեջանի ջանքերը։ Եվ առնվազն իմ կողմից դիտարկելի է, որ ոչ թե այդ շանտաժին պատասխանում են ոչով եւ միջազգային գործընկերների աջակցությամբ են այդ հարցը լուծում, այլ փոխհամաձայնեցված մտնում են առևտրի մեջ եւ որոշակի պահանջներ բավարարելու ճանապարհով փորձում են լավացնել փոխհարաբերությունները։ Դուք հմտացած եք իրավապաշտպանության եւ մարդու իրավունքների մեջ, արդյոք օրինաչափ է մարդկանց ռազմագերիներին փոխանակել ականապատման քարտեզների հետ։ Թե որ դա Ադրբեջանի պարտականությունն է վերադարձնել, այլ ինչու ենք մենք ինչ-որ մի բան տալիս։ Պարտականությունը միակողմանի է եւ այդ պարտականության կատարումը պայմանով չէ, այսինքն միջազգային պայմանագրերը չեն ասում, որ պատերազմը ավարտելուց հետո պարտվող կողմը որոշակի պայմանների պետք է բավարարի, որպեսզի ռազմագերիները վերադարձվեն։ Ճիշտ հակառակը, նշվում է, որ փաստը հակամարտության դադարեցման ինքնին հիմք է, որպեսզի բոլոր ռազմագերիները անկախ թվականակից եւ այլ հանգամանքներից վերադարձվեն իրենց հայրենիք։ Եվ դրա չկատարման համար էլ միջազգային կոնվենցիաները նախատեսում են պատասխանատվություն, քանի որ կանխատեսելի է, որ հաղթող պետությունները կարող են իրենց ուժը գործադրել եւ փորձել դեռևս ճնշել պարտվող պետությանը։ Հայաստանը իրավական առումով պաշտպանված է, հայ ռազմագերիները իրավական առումով պաշտպանված են, եւ իրավական պարտականության չկատարումներ կարող էր մեծացնել քաղաքական ճնշումը Ադրբեջանի նկատմամբ, բայց ինչ-ինչ պատճառներով մեր պետությունը չի գնացել այդ ուղով եւ դեռևս համագործակցող մոտեցում է ցուցաբերում։ Այլ հարց է, որ քարտեզները ականազերծման, ականապատ դաշտերի եւս առնչվում են մարդասիրական խնդիրների հետ, ցանկացած ականազերծման աշխատանք կարող է մարդկային կյանքերի հետ առնչվել, ավելին այն շատ թանկ գործընթաց է եւ ասում են 100 միլիոն դոլար միայն աղդամում։ Այո, միլիոնավոր դոլարներ պետք է արժենար Ադրբեջանի բյուջեի համար, եւ եթե մենք մեր հարևանների հետ հարաբերությունների լավացման ճանապարհով ենք գնում, որպես վստահության վերականգնման միջոց Հայաստանը կարող էր մարդասիրական քայլեր կատարել, բայց ինձ համար անթույլատրելի է այդ փոխանակումը, դրանք պետք է ավտոնոմ լինեին, Ադրբեջանը պետք է կատարեր իր պարտականությունը, չկատարելու դեպքում կիսեր հետևանքները, իսկ հայկական կողմը հաշվի առնելով հարաբերությունների բնույթը ինչ որ մի փուլում կարող էր մարդասիրական քայլեր ձեռնարկել, ինչը բնականաբար ողջունելի կլիներ։ Վստահ եմ դուք հիշում եք այն հայտնի տեսանյութը, որտեղ ավտոբուսի մեջ Ալիևները Էրդողանների հետ զրուցում են, այնտեղ ուղիղ փաստարկ կա այն մասին, որ Ադրբեջանը զբաղվում է մարդկանց առևտրով։ Սա հիմք չի, օրինակ միջազգային կառույցներում ցուցադրելու համար, որպեսի ճնշումներ գործադրվեն։ Սա ունի մեծ ապացողական նշանակություն, մեծ ապացողական նշանակություն ուներ նաև Ամերիկայի Միացյալ Նահանգների հայտարարությունը, որտեղ հաստատվեց, որ փոխանակումը ըստ էության արդյունք է եղել քարտեզների տրամադրման։ Եթե մենք գերիներին պահում ենք որոշակի պահանջ կատարելու դիմաց, ապա կարող ենք խոսել գերիների պատանդ լինելու մասին, իսկ պատանդառությունը արգելված է եւ այստեղ Հայաստանը ընդհուպ մինչեւ միջպետական իրավական գործընթացներ կարող է նախաձեռնել Ադրբեջանի դեմ։ Ինչու՞ չեն սկսում։
Չեմ ֆայմում։ Որոշակի առումով իրավական թիմը պրոակտիվ է, բայց դրանք հիմնականում մասնագիտական լուծումներ են, որտեղ մասնագիտական լուծումները նաև մեծ process-ների հիմքում դրվեն արտաքին հարաբերությունների, այստեղ շատ կարևոր է արտաքին գործերի նախարարության եւ բնականաբար գործադիր իշխանության ղեկավարի դիրքորոշումը, որտեղ բոլոր այդ փաստաթղթերը պետության անունից պետք է ներկայացվեն։ Ես կարծում եմ մասնագիտական թիմերը այդ պատկերացումները ունեն, ամեն կերպ փորձում են բարձրաձայնել, դրդել, համոզել, որպիսի գործընթացներ լինեն, այլ հարցը, որ քաղաքական ղեկավարությունը ունի ավելի պահպանողական, զուսպ, ոչ նախաձեռնողական մոտեցում։ Կարող ենք ասել կրավորական։ Ինչու ոչ, նաև կրավորական, բայց այստեղ կարևոր է հասկանալ պատճառները։ Դա է ուզում հարցնել Տիկին Սահակյան, որովհետև տարօրինակ է, որ Հայաստանի պետությունը այդպիսի արկագից է ցուցաբերում։ Ուզում եմ հարցնել, կարող է ինչ-որ մի բան կա, որ լայն հասարակությունը չգիտի, ինչ-որ գաղտնի պայմանավորվածություն։ Վստահորեն այդ пассив կեցվածքը չի բխում Հայաստանի պետական եւ ազգային շահերից, եւ եթե մենք մեր ազգային շահերը վնասելով ենք գործում, ուրեմն որոշակի վտանգներ ենք տեսնում, չեմ բացառում, որ նման գործողությունները վատարացնեն հարաբերությունները Ադրբեջանի եւ այն միջնորդ տերությունների կամ գերտերությունների հետ, ովքեր դերակատարում են ունեցել եւ իրենք եւս իրենց իշխանությունը օգտագործում են, որպիսի բացառեն Հայաստանի կողմից իրավական գործընթացների իրականացումը։ Իրավական գործընթացներում արդարությունը արտացոլվում է եւ դա հաստատ լինելու է հոգուտ Հայաստանի։ Քաղաքական գործընթացները ցավոք չեն բխել Հայաստանի շահերից, եւ երբ որ այս քաղաքական եւ իրավական շահերը բախվում են, վստահ եմ, որ քաղաքական դերակատարները օգտագործում են նաեւ իրենց հեղինակությունը, որպիսի կանխեն Հայաստանի կողմից այնպիսի իրավական գործընթացներ, որտեղ կհակասեն այդ քաղաքական պայմանավորվածությունների։ Դուք միջազգային կառույցների ներգրավվածությունը այս հիմնախնդրին բավարար եք համարում, որովհետեւ այսօր իմացանք, որ ՄԵԴ-ը մերժել է միջնորդությունը դատավարությունները ընդհատելու համար։ ՄԵԴ-ի միջնորդության մերժումը ինձ համար անկալելի է, եւ մենք էլ պետք է հասկանանք նաեւ դատարանի սահմանափակ դերը։ Դատարանը առհասարակ անհապաղ միջոցներ կիրառել է ըստ իր նախորդող փորձի էքստրադիցիայի դեպքերում, երբ անձանց այլ երկիր արտահանձնելը կարող էր հանգեցնել մահապատիժների կամ խոշտանգումների, բայց դատարանը միշտ ունեցել է պահպանողական մոտեցում մարդասիրական իրավունքի խնդիրների մեջ ներգրավելու տեսանկյունից, միշտ իրեն ավելի դիտարկել է մարդու իրավունքների դատարան, եւ մարդասիրական կոնֆլիկտի խնդիրները փորձել է հեռու պահել դատարանից։ Բայց տեսեք, առաջին անգամ դատարանը պատասխանատվություն ստանձնեց եւ պատմության մեջ առաջին անգամ այդ գործիքը կիրառեց հայ ռազմագերիների առնչությամբ, ինչը բնականաբար բավարար եւ պրոգրեսիվ էր, բայց նաև մեծ հակազդեցություն առաջ բերեց Թուրքիայի եւ Ադրբեջանի կողմից, եւ իրենք ողջ ռեսուրսը սկսեցին գործադրել դատարանին քննադատելու, դատանի նկատմամբ հարցակումներ գործելու համար, եւ դատարանը այս փուլում առաջ գնալու տեսանկյունից, նոր միջոցներ ձեռնարկելու տեսանկյունից իրեն սահմանափակ է զգում եւ նոր վտանգներ դատական գործունեության տեսանկյունից չի ցանկանում առաջացնել։ Դրա համար ինձ թվում է դատարանը ունի զգացողություն, որ արդար է գործել եւ ինչ որ մի փուլում կանգնել է հայ ռազմագերիների կողքին, բայց զգուշավորություն է ցուցաբերում ավելի պրոգրեսիվ միջոցներ ձեռնարկելու տեսանկյունից։ Դատարանի գործունեությունը ես իսկապես դրական եմ գնահատում, բայց հասկանալի է, որ մեր սպասումները ավելի մեծ են դատարանից, որը հետագա փուլերում կարծում եմ կարդարացվեն։ Ինչ վերաբերվում է այլ կառույցներին, ես այդ արձագանքները
բավարար չեմ գնահատում, նրանք քննադատել են Ադրբեջանին եւ անընդմեջ կոչեր են հղում անհապաղ առանց պայմանների հայրենադարձնել բոլոր հայ ռազմագերիներին, բայց երբ Բաքուն բաց այդ կերպով անտեսում է այս կոչերը, դեռևս պատժամիջոցներ չեն կիրառում։ Դրա հետ է կապված։ Այստեղ է, որ ես նորից տեսնում եմ, որ գործում է քաղաքականությունը։ Դրա հետ կապված է ուզում հարցալ, այն ինչ որ Ադրբեջանը անում է, ինչ հետաքրքիր է, դա աննախադեպ է գոնե վերջին 50 տարիների համար, թե ամեն ինչ իրականում նորմալ է, ուղղակի մենք ենք շատ զգացմունքային տանում։ Եվ եթե աննորմալ է, ապա հենց այդ պատժամիջոցները ուր են, ինչի են բացակայում։ Մենք ունենք ավելի բարդ իրավիճակներ եվրոպական համակարգից դուրս եւ մասշտաբային այլ կարգի մարդասիրական եւ մարդու իրավունքների խնդիրների հետ ենք բախվում, բայց եթե նայենք եվրոպական համակարգում նման գործողություններ, դրանք իսկապես աննախադեպ են։ Դժվար է պատկերացնել։ Այսինքն մենք զգացմունքային չենք, իսկապես դա անթույլատրելի անհատ։ Կարծում եմ, այո, դրանք հատում են այնպես պատկերացումների սահմանները, որովհետև 21-րդ դարում պատկերացնել, որ Եվրոպայի խորհուրդ անդամակցող իրավունքի գերակայություն ստեղծած պետությունը դեռևս կարող է գլխատման ճանապարհով վրեժ խնդիր լինել զոհերից, իսկապես դրանք ավելի վաղ ժամանակահատվածին, երբ որ քաղաքակրթական ցածր մակարդակում են եղել հասարակությունները, բայց Եվրոպան իրեն տարբերակում է հենց քաղաքակրթական մակարդակով, եւ այս քաղաքակրթական մակարդակում գլխատումները առնվազն պետք է անթույլատրելի լինեն։ Եվ մենք ինչ ենք տեսնում, հա, մենք տեսնում ենք օրինակ առանձին անհատների իրավունքների սահմանափակումները մեծ խնդիրներ են առաջ բերում Եվրոպայում, եւ այս կառույցը իր ողջ ազդեցիկությամբ սկսում է գործել։ Իհարկե մենք հասկանում ենք Նավալնի գործի առանձնահատկությունները, բայց տեսնենք Նավալնիի հետ խնդիրը որն էր, ընդհանրապես նրան կամայական ազատությունից զրկում էին քաղաքական դրդապատճառներով, հա, ազատությունից զրկելն է։ Մենք ունենք, երբ 200 հայ զոհեր կամայականորեն պահվում են Բաքվի բանտերում կամ այլ վայրերում, նրանք ենթարկվում են խոշտանգումների, եւ ավելին ունենք ապացույցներ, երբ խոշտանգվելով սպանվում են, այսինքն ամենակենսական իրավունքը խախտվում է։ Եվ երբ որ մենք միջազգային գործընկերներին այս փաստերը ներկայացնում ենք, ավելին խոսում ենք, որ անձը, ով որ սպանվել է, գտնվել է ձեր պաշտպանության ներքո։ Օրինակ Էրիկ Մխիթարյանի առնչությամբ Եվրոպական դատարանը ունեցել է պաշտպանության միջոց եւ Ադրբեջանին պահանջել է ապահովել անձի ֆիզիկական անձնմխելիությունը, եւ Ադրբեջանը Եվրոպական դատարանի, Եվրոպական կառույցների պաշտպանության ներքո գտնվող անձին կամայականորեն զրկել է կյանքից, եւ այս պայմաններում մենք դեռևս չենք տեսնում այս կառույցների արձագանքը։ Եվրոպական կառույցները ուղղակի երեսպաշտությամբ են զբաղվում, իրենք հրաժարվել են իրենց արժեքներից, կարող են եզրակացնել։ Նավալնիի պարագայում, որտեղ այդպեսի ուժեղ արձագանք, իսկ նայեք, մենք դա տեսանք նաև Բելարուսի պարագայում, եւ ինքը քաղաքական տեսանկյունից հետաքրքիր չի։ Ինչու, եթե Բելարուսի կամ Ռուսաստանի իշխանություններն են խախտում մարդու իրավունքներ, ընդ որում ոչ այն մասշտաբով, ինչ Ադրբեջանը, ապա տարաբնույթ սանկցիաներ են կիրառվում բարձր պաշտոնատար անձանց առնչությամբ, անգամ բիզնեսների նկատմամբ, ովքեր ճնշում են սեփական իշխանությանը, բայց մասշտաբային պատերազմական հանցագործության գոյության պայմաններում դեռ Եվրոպան պատժամիջոցներ չի կիրառել Ալիևների նկատմամբ կամ այլ բարձր քաղաքական իշխանության կամ ռազմական գործիչների դա ուղիղ պարտականությունն է, չէ՞, ճիշտ եմ հասկանում։ Կարծում եմ, այո, որովհետև 2020 թվականին նույն Եվրոպական միությունը ընդունեց փաստաթուղթ դեկտեմբերին, որտեղ սահմանեց մարդու իրավունքների խախտումների համար ռեժիմ, եւ այստեղ թվարկված արարքներն են պատերազմական հանցագործություններ, մարդկության դեմ ուղղված հանցագործություններ, խոշտանգումներ, սպանություններ, բռնի անհետացումներ, եւ ամենամեղմ խախտումը, որը եւս կարող էր լիազորել սանկցիաների կիրառումը, դա կամայական ազատազրկումն էր։ Հիմա կամայական
ազատազրկման մեկ դրվագով Եվրոպան կիրառում է նման լուրջ սանկցիաներ Ռուսաստանի Դաշնության առանցքային պաշտոնատար անձանց նկատմամբ, բայց մասսայական բռնի անհետացումների, սպանությունների, խոշտանգումների և պատերազմական հանցագործությունների պարագայում դեռ որևէ բարձրաստիճան ադրբեջանցի պաշտոնյա սանկցիաների տակ չի գտնվում։ Մի հարց եմ ուզում տալ վերադարձած ռազմագերիների վերաբերյալ։ Տպավորությունը այնպիսին է, որ նրանք գալիս են ու գնում են տուն, կարծես թե ոչինչ չի եղել։ Հիմա ինձ հետաքրքիր է, արդյոք հետաքննություն կամ քրեական գործեր կան, թե ինչ հանգամանքներում են նրանք գերի ընկել, ինչ է պատահել։ Նման աշխատանքներ տարվում են։ Նայեք, տպավորությունը իսկապես առերևույթ է, որտեղ վստահորեն նրանք չեն գնում հանգիստ տուն և թե հասարակությունում վերաինտեգրման, թե նաև նման տարապանքներից վերականգնողական միջոցառումների կարիք ունեն, բայց ինչ կարիքը բավարարվում է հոգեբանական իրավական իրավականից։ Բացեր ակնհայտորեն կան հոգեբանական աջակցությունը պետական քաղաքականության շրջանակներում չի տրամադրվում, ընդ որում հասկանալով հենց այդ առանձնահատուկ խմբի խնդիրները, նրանք ունեն սոցիալական խնդիրներ եւ այլն, բայց եթե փորձենք իրավական գործընթացների տեսանկյունից հարցը քննարկել, կա քրեական գործ, մեկ քրեական գործ, որի շրջանակում քննվում են բոլոր արարքները, հա, սկսած ադրբեջանի պատերազմական հանցագործություններից, մարդկության դեմ ուղված հանցագործությունից, վերջացած մեր ռազմագերիների կողմից հնարավոր արարքների կատարումը, օրինակ կամովին գերի հանձնվելը, ինչը գիտեք քրեորեն պատճելի արարք է։ Այսինքն այս մեկ քրեական գործի շրջանակներում իսկապես բոլոր հայրենադարձված նորմալ է մեկ քրեական գործ։ Տեխնիկապես նման հնարավորություն մեր քրեական դատավարության օրենսգիրքը տալիս է, բայց կարծում եմ, որ առանձնացումը կնպաստեր քննության։ Իսկ կարող է այդպես ուզում են էջը փակել ուղակի։ Պատրաստ մեդ կապված ամեն ինչի էջը ուզում են փակել։ Համար այդպես են վերաբերվում։ Միայն այդ հանգամանքով չի պատաս, չեմ կարծում նման հետևության կգայի, պետք է ուղղակի սպասենք եւ տեսնենք իսկապես այս քնությունը ինչ արդյունքներ կտա։ Եթե այս քնության արդյունքում իրենք ի հայտ բերեն ադրբեջանցի զինծառայողների, ովքեր հանցագործություններ են կատարել եւ միջազգային համագործակցության շրջանակներում աշխատեն այլ երկրների հետ, ես իսկապես կվստահեմ և կտեսնեմ, որ նպատակային է եղել այս քննությունը, բայց եթե այստեղ արդյունքներ չլինեն և նաև պատերազմի ընթացքում բազմաթիվ հայ պատասխանատուներ պատասխանատվության չենթարկվեն, այս պարագայում հասկանանք, որ խիստ ձևական բնույթ է կրել քրեական գործի հարուցումը։ Նրանք բոլոր հայրենադարձված ռազմագերիները ուղղակի կարող եմ հստակ ասել, որ հարցաքննվում են։ Իսկ հանրային պարսավան կա նրանց նկատմամբ։ Ոչ, բարեբախտաբար մեր հասարակությունը ի պատիվ մեզ, այո, դա խոսում է հասարակության բարձր գիտակցման մասին եւ ռազմագերիները չեն ենթարկվում պարսավանքի, նրանց նկատմամբ բացական հանրային տրամադրություններ չկան, ավելին հասարակության լայն շերտերը նաեւ հասկանում են գերեվարման հանգամանքների ներկությունները եւ անգամ բարոյապես չեն դատապարտում, անկեղծ եմ ասում, առանձին դեպքերով գերեվարումը ոչ թե արդյունք է եղել անձի ցածր հայրենասիրության կամ իր կյանքը ավելի արժևորելու քան հայրենիքը, այլ դա այնպիսի հանգամանքների զուգորդմամբ է եղել, որտեղ անգործությունը պետությանն է։ Օրինակ Խծաբերդի դրվագով գերեվարումը հետևանք է Հայաստանի իշխանությունների անգործության, նրանք կարող են անխել այս գերեվարումը եւ գերեվարվողները կարծես թե այլընտրանք էլ չեն ունեցել խուսափելու կամ պայքարելու, շրջափակվել են, այո, եւ մենք այլ նման դրվագներ ունենք, որ անձը մնացել է տևական ժամանակ վիրավորումով, բուժօգնություն կամ այլ տեսակի օգնություն չի եղել, որի արդյունքում գերեվարվել է։ Դրա համար կարծում եմ, որ բարոյական տեսանկյունից էլ շատ
դեպքեր դատապարտելի չեն, դրանք ուղղակի օբյեկտիվ հանգամանքների զուգորդմամբ են եղել։ Տիկին շատ շնորհակալ եմ, իսկապես շատ հետաքրքիր զրույց էր։ Հուսով եմ մոտ ապագայում նորից կհանդիպենք եւ այդ ժամանակ արդեն հուսով եմ, որ մենք ռազմագերիներ չենք ունենա Ադրբեջանում։ Հույս այդնենք։ Շատ շնորհակալություն։ Հիշեցնեմ, որ մեր հյուրն էր իրավապաշտպան Սիրանուշ Սահակյանը։ Շնորհակալություն։